Նրանց ծաղումները չեն հրապարակվում, պատերազմի օրերին իրականացված մարտական խնդիրների մեծ մասը երբեք չի հանրայնացվի։ Չնայած դրան, անտեսելով կյանքին սպառնացող ակնհայտ վտանգը, նրանք զորո գիշեր կատարել են մարտական առաջադրանքները, մարտադաշտ են հասցրել դեսանտագրուհային ստորաբաժանումների զինծառայողներին, տարհանել և փրկել են հարյուրավոր մարտկային կյանքեր։ Դեպքեր եղել են, երբ որ թույլատրելի քանակ մարդկանց գերազանցելը ինչ-որ տրված է մեր ուղղաթիռով կատարելու, բայց դե այն ամեն ինչ որ պետքն էր արվել, արվել է։ Խնդիրը եթե լինում էր, մենք թռնում էինք։ Խանգարը ոչ մի անգամ չկար։ Քամիներ, ամեն ինչ տեսել ենք էլ։ Պետք է անենք մարդկանց կյանքեր փրկելու համար։ Բոլորս էլ մտածում ենք, որ պետք է, ուրեմն պետք է արվի ու արվել այդ ամեն ինչը։ Գերլարված պայմաններում հայօտաչուները օրեկան մի քանի թռիչքներ էին իրականացնում, ամեն անգամ զարմանալով ու գոտեպնդվելով վիրավոր տղաների ոգով և ապակին բելում պես ռազմաճակատ վերադառնալու պատրաստակամությամբ։ Երեխա կար, մի ձեռքը և մի ոտքը չկար, ու խոսում ենք էլ, հետներ շփվում ենք, ասում ոչինչ բան չկա, կդզվեմ էլի այդ կետամ։ Այդ տղերքը, վիրավոր բոլոր տղերքը, բոլորը ցանկություն ունեին հետ գնալու տղերքի կռվելու, անգամ այդ աթամը լուծված տղեն։ Անթիվ ու անհամար վիրավորների տարհանման ընթացքում եղել են դեպքեր ու ակնթարթներ, որոնք մեկընդմիշտ դաջվել են նրանց հիշողություններում։ Երբեք չեմ մոռանա այն դեպքը, երբ որ վիրավորներից մեկը պարկած էր ու իր ձեռքերում պապուտուրն էր, թրով տենց գնացել էր պատերազմ ու տենց շատ պինդ պահում էր էլի ձեռքերում, ոչ մեկին չէր ուզում տալ, այդ դեպքն է տպավորվել էլի, ոնց որ ամեն մեկը իր ձևով ուզում էր հաղթած լիներ այս կյանքում, այս պատերազմում։ Թշնամու օդային գերակայության պայմաններում կատարված ամեն մի թռիչք ուղեկցվում էր խոցման մեծ հավանականության հետ։ Չնայած դրան, ռազմական օդաչուները ամեն օր 8 ժամ և ավելի թռիչքներ էին իրականացնում, ամեն գնով կատարելով առաջադրված մարտական խնդիրները։ Ցավոք, այդ անհավասար պայքարում նախատակվեցին ռազմաավիացիոն ուժերի մի շարք զինծառայողներ։ Իրականությունը ճիշտ ասելու համար ասեմ, որ լավագույններից մեկներն էին։ Ընդհանրապես ափսոսանքով նշեմ, որ այս տարիների ընթացքում, որ մենք ունեցել ենք կորուստներ ու ցավում են, բայց լավագույն տղեկն են էլ։ Երևի չգրված օրենքա, չգիտեմ, որ առաջին իրանք են նետվում, իրանք են ուզում առաջնորդեն։ Չնայած նահատակ ընկերների կորուստի ցավին, մեր տեսանյութ հերոսները շեշտում են, ինչպես պատերազմի օրերին, այնպես էլ հիմա, պատրաստ են կատարելու ցանկացած մարտական խնդիր։ Դա է պարտադրում ընկերների անմար հիշատակը, դա են թելադրում սիրտն ու պատիվը։ Երբ որ պահը գա, ժամանակը գա, կանգնած ենք լինելու նույն ձև, ոնց որ այդ տարիներին են կանգնած եղել, ու անելու ենք այն ամեն ինչից, ինչը մեզանից պահանջվում է։ Հաստատ գիտեմ, ինչի համար եմ ծառայում, ու ճիշտ է, խաղաղությունը ասոցացվում է այդ ճերմակ աղավնիներով, բայց ոնց որ հոգուս խորքում խորը համոզված եմ էլի, որ այդ ցանկալի ու պարտադրված խաղաղությունը միշտ էլ արծիվներն են բերում։ Հունիսի 26-ին լրացավ Հայկական ռազմական ավիացիայի կազմավորման 30-րդ տարեդարձը։ Շնորհավորում եմ ռազմաօդային ուժերի կազմավորման 30-ամյակի կապակցությամբ։ Այդ կապակցությամբ Էրեբունի օդանավակայանում անցկացված հանդիսավոր միջոցառմանը ներկա էին ռազմական ավիացիայի կազմավորման գործում իրենց նպաստը բերած վետերաններն ու մերօրյա բանակի օդաչուներն ու սպասարկող անձնակազմը։ 30 տարի առաջ իրենց մարտական առաջին թռիչքներն իրականացրեցին Հայաստանի Հանրապետության ավիացիայի մարտակարգերը։ Շնորհավորելով զորատեսակի զինծառայողների մասնագիտական տոնի արդիվ, Պաշտպանության նախարարը կարևորել է ռազմական ավիացիայի դերը բանակի մարտունակության, մասնավորապես օդային սահմանների պաշտպանության գործում։ Կարծում եմ, հատկապես դուք լավ եք հասկանում 21-րդ դարի ռազմական գործողություններում որքան մեծ է ավիացիայի դերը։ Ցանկանում եմ ձեզ վստահեցնել, որ որպես պաշտպանության նախարար միշտ զորավիճ եմ լինելու ձեր առջև դրած խնդիրների կատարման։ Միջոցառման ավարտին ծառայության ընթացքում աչքի ընկած ռազմաավիացիոն ուժերի մի շարք զինծառայողներ պաշտպանության նախարարի կողմից պարգևատրվեցին գերատեսչական մեդալներով, պատվոգրերով և արժեքավոր նվերներով։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհավորում եմ զինված ուժերի ավիացիայի անձնակազմին, ավիացիայի կազմավորման օրվա կապակցությամբ, շնորհավորում եմ մեր վետերաններին և ուզում եմ իմ շնորհակալական խոսքը հայտնել իրենց ներդրած ջանքերի և կազմավորման գործում ունեցած իրենց ավանդի համար։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։